Երկհարկանի այս շենքը Սասունիկ գյուղի վերջին տունն է, առաջինը, որ նայում է Արարատին։ Տանտիրուհին, տիկին Սոֆյան, պատմում է, այստեղ սասունցի ու վանեցի գաղթականների ժառանգներ են ապրում, հողագործ մարդիկ։ Գյուղի քարքարոտ հողում իր սիրած ծաղիկները միշտ փարթամ են աճում։ Ես տարի կշատացնեմ ծաղիկները, որ շատ սիրուն ծաղիկներ են դրանք, շատ, անսահման սիրուն են, ստեղլերիվ ծաղիկ եմ դնելու, են կոմդինի փոքր տան համար, մի բար, գազից չեն կարողանում օգտվել։ Այս ձմեռը խիստ էր, տիկին Սոֆյան կասկածում է, որ բակի մասրենին ցրտահարվել է։ Հեռուստացույցը եղանակի վերջին կանխատեսումներն է անում, տանտիրուհին կրկին կասկածում է։ Այ աղջի ջան, ձեր ասածները չի համապատասխանում իրականությանը, խեղճերը չգիտեն, եղանակն ասում են հաջորդ օրը ուրիշ եղանակ անում, որովհետև ես խոսում եք, ասի այ մարդ հիմիկվա եղանակը, հիմիկվա մեջ, հիմիկվա մարդու խելքին է, մարդու խելքը օրվա ընթացքում ասենք մի քանի փոփոխություններ անում, այդ նույնն էլ եղանակն է։ Տանը այսօր մենակ է, տղան ու հարսը աշխատանքի են, թոռը մանկապարտեզում։ Գյուղի նախկին մանկապարտեզը 45 տարի ինքն է ղեկավարել։ Ես գոհ եմ եղել իմ աշխատանքից, լավ եմ աշխատել, ոչ մի չեպե վրեժ չի եղել։ Խորհրդային միության փլուզումից հետո գյուղի մանկապարտեզը փակվեց, երեխաները աշտարակի մանկապարտեզներն էին գնում։ Երկու տարի առաջ էր, երբ իմացավ Հայաստան համահայկական հիմնադրամը Սասունիկի փոքրերի համար մեծ մանկապարտեզ է կառուցում, բացմանը հրավիրված էր, գնալ չկարողացավ, հանդիսության սիրտ չուներ։ Ոսկեպարում տղաներից մեկի ռումբը պայթել էր, տղի ստրես տարավ, ես երկու տարի առաջ ացավ, դրա համար ոչ մի տեղ տրամադրություն ու հավես չունեի գնալու։ Մանկապարտեզի բացումից երկու տարի անց տիկին Սոֆյան համաձայնում է գնալ մանկապարտեզը տեսնելու։ Գյուղապետին առաջարկել էր իրեն խորհրդատու նշանակել մանկապարտեզում, նշանակել է։ Որ տարիքում էլ որ լինի, մարդը պիտի աշխատի, երբ որ գիտակցականը տեղն է, հիշողությունը տեղն է, ամեն ինչը նորմալ է, խիբրի չաշխատես, ինչի համար։ Տանդուրը փակում է, բայց չի կողպում, ասում է գյուղի կարգն է։ Որ գալիս է դե բալանին դեղ դրան վրենա։ Մանկապարտեզը կառուցվել է 2015-ին համահայկական հիմնադրամի բրիտանահայ բարերարների միջոցներով, ընդունելությունը 2 տարեկանից։ Մանկապարտեզը 80 սան ունի։ Փոքրերի հացը գյուղի փռում են թխում, միրգն էլ մանկապարտեզի այգուց կլինի, անցած տարի են այս ծառերը տնկել։ Շատ սիրուն է, իհարկե գեղեցիկ այն, եսա մտնեմ գնահատականը կտամ, ընկերվարի չի կասել, կառուցել է, կահավորվել է մեծ Բրիտանիայի տեղական հանձնախմբի ֆինանսավորմամբ, Հայաստանի համահայկական հիմնադրամ։ Տիկին Սոֆյան շրջում է սենյակներում, գյուղի առաջին մանկապարտեզի հետ համեմատել չի ուզում։ Ոայ, ցավը տանը, մեր մանկապարտեզի մասին խնդրում եմ մի խոսա, էլ, այն նախանձում եմ, նախանձում եմ։ Ննջասենյակ մտնելիս տատի անհանգստության հարցնում է, թորը որտեղ է քնում։ Իմ թորը որտեղ է քնում, աղջի։ Հետաքրքրվում է ու շարունակում է սենյակից սենյակ մտնել։ Վայ մամա ջան, բարև ձեզ։ Շատ ապրեք, շատ ապրեք։ Թորը Արմենը տատին տեսնելով որոշում է, կարելի է տուն գնալ։ Դե գնանք սի տեղը, մեռնեմ օրևիկին։ Չէ, հույ է, իմ հետ պիտի գաս։ Որոշումը տատիկի սրտով չէ, օրը դեռ կես չի եղել, այգու գործն էլ կիսատ, երեխայի հետ էլի չի հասցնի էտել ցրտահարված մասրենին։ Ես որ իմանայի դու տես լարկան կլեի, ես ոչ մի հատ չէի մտնի, այն դահլիճը քեզ տեսնեի, բա՞։